Care sunt șorsuri apaterează mimasna kitsner care în Hlopuzian nu are igalestian naisor sepakan harkita kendima vorum hurerin. Iar cu zerkere corțăreați care ne himane patakuni bare carchel nora caruiți bacă, țarer tânchel, etoar tâncă mătați, tanti ruhu harsnați hui masin. Între alciuni bați met în tanicune în alu ne pataka. Aranțele e gonțor. Ce nimeni? Ian că nu rahasnăm șat. Ընդամենը 3 ամսվա ծառայող էր Կարենը, երբ սկսվեց Արցախյան թերևս ամենամեծ կորուստներով պատերազմը։ Հադրութում էր հոկտեմբերի 1-ին ծանր վիրավորում է ստանում հրաշքով փրկվում ու դրանից հետո տղայի կյանքն ամբողջությամբ փոխվել է։ Քույրը պատմում է, որ դեռ շինարարության ընթացքում էր Կարենը սիրով գալիս այս առանձնատուն, իսկ կահավորումից անմիջապես հետո կտեղափոխվի։ Շատ ենք հավանել տունը, Կարենն էլ շատ սիրում ենք այս տունը, Կարենին շատ հարմար է, ամեն ինչ արել են պարոն Անգել Ելյանն ու պարոն Մկրտչյանը, որ Կարենին հարմար լինի։ Ինձ թվում է տան վեշերն էլ կօգնեն, եթե չօգնեն իհարկե շատ շնորհակալ ենք ամեն ինչի համար։ Երկու առանձնատներն էլ կառուցվել են Համբուրգի հայ համայնքի նախկին ղեկավար Սերժ Անգելյանի անձնական միջոցներով։ Արմատներով պարսկահայ Գերմանիայում բնակվող Անգելյանն ասում է, առանձնատները կառուցել է այնպես, ինչպես կկառուցեր սեփական որդու համար։ Առաջարկ եկավ շատ լավ մարդուց, որ մենք գյուղում 5 տներ կան, տունը վերցնենք, վերականգնացնենք, ես հարց տվեմ. Արդյոք Կարենը և մյուսը իրանց երկրորդ կյանքով են գնացը ճակատ, այսինքն լավաթողեր են տան մեջ և պարզ է, ոչ, իրանք ունեն մի հատ կյանք։ Հլոբուզյանների ընտանիքի ուրախությունը կիսելու են եկել բազմաթիվ ալավերցիներ, Զանահին Իվանական հայրը կատարեց նաև տնօրինակի կարգ։ Կոնկրետ իմ մեջ և թախից կա, և ուրախություն կա, դա ամբողջ իրար հետ համատեղված, շատ դժվար է հիմա խոսել, հուզմունքս չի թույլ տալիս, բայց ողջունելի է, Երանի թե նման մարդիկ շատ ու շատ լինեն։ 44-օրյա պատերազմի մասնակից Արայի Գալստյանի մայրը Տիկին Անիչկան անսահման երջանիկ է, շտապում է ցուցադրել նոր խոհանոցը։ Գալստյանների բակի նորակառույցն արդեն ստվերում է թողել 2 մետաղական տնակները, որտեղ Տիկին Անիչկան 28 տարի ապրել է, մեծացրել որդիներին, հետո էլ իր խնամքին հանձնված թոռնուհուն։ Ինքնաշեն տնակից հետո վարկով նոր տնակ էին գնել, իսկ գրեթե 1 տարի առաջ իմացան, որ նորակառույց են ունենալու։ Հիմա մի երազանք ունի Տիկին Անիչկան։ Միակ երազանքը էտա, որ երեխի առողջական վիճակը բարի լավ է հիմա էլ։ Արայիկն էլ նպատակներ ունի, նախ որոշել է ցանկապատել այգին, ծառեր տնկել, հետո իհարկե ամուսնանալ։ Գործին ընդունվում եմ, բանդ ինձ աշխատեմ, ինձ հետո ամուսնանամ, բանդ ինձ երեխ Ըստ ազգային ժողովի պատգամավոր Արեն Մկրտչյանի բարերարը սիրով ու ոգևորությամբ է արձագանքել տղաների համար առանձնատների կառուցման իր առաջարկին։ 2 առանձնատների կառուցումն է սկսվել է գրեթե միաժամանակ և նույն նախագծով, ավարտվել կարճ ժամկետում։ Շատ ուրախ եմ արձանագրել, որ այս 2 տղաները ունեն այս գեղեցիկ առանձնատները։ Սա կարևոր ուղերձ է մեր բոլոր զինվորներին։ Հնարավորություն չկար այս պահին, բոլորի համար ցանկություն կար, բայց հնարավորությունը բնականաբար սահմանափակ է։ Այս տղաների ընտանիքները պետք է անընդհատ ուշադրություն ունենան, անընդհատ հասարակ այցերից մինչև ավելի մեծ փորձեր։ Նախագծի հեղինակները շինարարներն աշխատել են բարեգործական հիմունքներով, յուրաքանչյուր առանձնատան արժեքը մոտ $35,000 է կազմել։ Շատ գեղեցիկ կառույց է, մեկ փոքր ընտանիքի համար նախատեսված։ Դե մեր զինվորները, եթե չպահեցինք, պահելու ենք ուրիշի զինվորներին, բնականաբար դա թենց է։ Բարերարին հուզել է այն փաստը, որ 3-րդ առանձնատան կառուցման առաջարկը պատերազմի մասնակից տղաներից մեկը մերժել է, խնդրել առաջնահերթություն տալ 1 այլ ավելի կարիքավոր ընտանիքի։ Հարց եմ տվել, ինչով եմ կարող օգնել, ասում եմ տվեք այն զինվորներին, որ չեն գրանցված ելը, որտեղ իրանց ընտանիքի վիճակը պարզ չի։ Ամեն դեպքում 3-րդ առանձնատան կառուցման ուղղությամբ արդեն ծրագրեր կան, ասած բարերարը։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Լուրեր, Անգյուն Գովարաց 3 հեռուստաընկերություն։